Ուսուցչական անձնակազմին մեկական նվեր ենք ուղարկում, նվերի օրինակը տակը կթողեմ, մեկ է տենց որ սաղ տարին իրենց կյանքը կրել ենք, բան, տենց թեթև ճամփորդություն, դե ես որպես ծնող կոմիտե, ասենք ծնողների հետ պետք ա թռնեմ էլի։ Հիմա ստեղ նախ թող ոչ մեկ իրան մեծ բանի տեղ չդնի, ստեղ կան 30 ծնող, որի կարծիքները պետք ա հարգել և լսել։ Հասկանում ենք, ծնող կոմիտե ջան, նոր տուն եք առել, շնորհավոր լինի, բայց ինքներդ տեսեք էդ ծախսը։ Ասենք իննի այծ ինչով ենք պակաս, մի հատ նայեք ինչ սիրուն մարաշիներ են փաթեթավորել, որ իրանց ուսուցիչներին տան։ Ժողովուրդ, կարաք ինձ չտաք, ես ծնող կոմիտե եմ, բայց մեր ուսուցիչներին պարտավոր ենք տալ։ Ստեղ էլ սիրուն կգրենք իննի Բ։ Ծնող կոմիտե ջան, ես մտածում եմ, կարող ա ով ինչ ունի, էդ էլ անի։ Կարող ա ուզենաք Մալդիվներից հետո էլ գնաք Դուբայ։ Լավ կանցնի, գիտեք։ Այ քեզ բան։ Ծնողներ ջան, իմ Անիս չի մասնակցում վերջի զանգին, մենք արդեն մեր բիլետները առել ենք, մենք թռնում ենք։ Ոչխարի մեկը, հերդ փող ստանա կառնենք։ Ծնողներ ջան, մենք դուրս ենք գալի չաթից, ցտեսություն։ Յուրաքանչյուր դասատուին մեկական մարաշի, ժողովուրդ, հետ չենք մնալու, իննի այծ, всё։ Թվերը ես կուղարկեմ, կասեմ։